ուներու մասնակցություններով միջազգային տարբեր դիտաժողովներում մենք պետք է փորձենք դա դրան հասնել։ Ես ուղղակի մեկ փաստի մասին հիշեցնեմ, շատերը միգուցե տեղյակ են, 2011 թվականին Երևանի Բիշկեկի մասին ասացի, ես հիշեցի, Բիշկեկում մասնակցում էին ԱՊՀ պատմության ինստիտուտների կոնֆերանսին մասնակցությամբ ադրբեջանցիների, այնտեղ ադրբեջանցի մի խումբ ասպիրանտներ կային եւ նաեւ դասախոսներ։ Հավատացեք, իմ զեկուցման թեման ընդհանրապես կապ չուներ մեր հարևան պետությունների հարաբերությունների կամ վարաբաժան խնդրի հետ, լրիվ այլ ուղղվածության դասախոսություն է եւ ադրբեջանցիները դարձյալ բարձրացրեցին եւ Խոջանուի հարցերը եւ օկուպացված տարածքները եւ այլն եւ այլն, եւ ես երբ պատասխանեցի, այնտեղ ներկայ էին, ինչպես նշեցի, ԱՊՀ-ի գրեթե բոլոր երկրների պատմաբաններ, լուրջ արձագանք ստացա, երկու օր անց ադրբեջանական սայթերում դարձյալ ապատեվեկատություն էր, որ Խաչատրյանը եւ ոչ մի հարցի չպատասխանեց։